Tramar to pain is at a hosk of the name. Whoever Nick and Tail Pinicagni, the hosk. Hashinian Nikon. Stepana Kesti Mester Kagnat. Rejatish. Arsaka Hayastan Evert. Sasun Mikaelian, Elaman Atash, Kamanzir, yes, Tezi Shatka Hargen, Spasek Jogogu, Spasek Sasun Mikaelian, Karim Nerovan Sastahai, Vice Mayor Artem Tan, Tezi Parun Mikaelian, Yepos Tukagnat Hartagit, Hagdaretik. Or Tavsha Egapokutune, Aveni Kalevorira Das Tutune, Kanastahan Azatamarte, Ha! Ha! Aveni Kalevor and Paron Mikaela! Java Mutaveni Kalevor is! Faso! Paron Mikaela! Asga in Jogovu! Paron Marukian Edmond Canaris or a sorry Nagakere Muragishat Patkera Vore. Ազգային ժողովում, երբ որ Էդմոն Մարուկյանը պարզ չէ ինչ ասեց, դուք ես Սասուն Միկայելյան, պարզ չէ ինչ ասեց, ղայնացաք, թռաք այդ մի փոքր բանի համար, զարգեցիք Էդմոնի բերնին. Հիմա խնդրեմ, ինձի պետք չէ պատասխանել, դուք ձեզի պատասխանեք. Եթե Մարուկյան Էդմոնը կապիտուլյացիայի պայմանագրի շնորհագրեր, դուք ինչ կգիտեք իրան. Դու երկու տարի ու կես խապել ես մարդկանց, երբ որ դու կառավարմանը 100 օր լրաց, 100,000-ից միտինգի մոտ, 100,000-ից միտինգի մոտ, պարսեցիր, ժողովուրդ, եթե ես գա, որ Արցախի բանակցային հարցում կա այնպիսի մի լուծում, որը բավարարել է Հայաստանի Հանրապետությանը, ես ձեր լորիտ կասեմ, եկել ես ձել է ժողովուրդ ձեզի իրավորոշում է, ժողովուրդ ջան, ուրեմն լսեք, Սև Սարգսյանը, երբ որ ԵԱՏՄ մտնելու ուտը ստորագրեց, այդ մուտի լովշիկ Նիկոլը, պատատաներ Սարգսյանը մեկ գիշերվան գնաց ԵԱՏՄ մտնելու թուղթ ստորագրեց, Մի ժողովուրդ ջան ու շատ իր լսեք, ստեղ հանրապես չկա աղքի նոր, ստեղ Արցախի ժողովրդի հարցն է, կապիտուլյացիա ստորագրած հետքի տակ, մենք ուզում ենք ապրել, ստախոս մարդու ղեկավարության տակ, մենք ուզում ենք ապրել, իսկ հիմա ուշտ իրեք եք, եկավ շատ կարևոր պա, թե եթե մի մոտենանք ձի տանելու նորմալ է, ժողովուրդ երեք էլ խնճական են տարը, հիմի ուշատ իրեք եք, ու դու կտեսնիք, որ Նիկոլը շարունակեքը մեզի խապել, իշխոր 44-որ խապել է մեր փողերով, ուշատ իր, հիմին ես մարդը մեզի 44-որ կերագրել է, որ մենք հաղթելու ենք, չէ, 44-որ, պատերազմը պրծել է, չէ իշխորդը, բայց ես մարդը շարունակեքը մեզի սել, որ մենք հաղթելու ենք, անդատար, հիմի ես պրոստը ձեզի մի ադը բան պտի ծույստամ, ու դուք պտի այդ ընտասկում, ման կակ, տեսնիք, այդ կողքեր արձրունին կտեսնիք, այմ է ուշադիր նայեք են էքրանի, ու տեսեք քանի անգամ մերիս մուծած փողերով, այն տեղ կվրա, հաղթելու ենք պաստարը, սաղ տեղերը խպած է մինչև հմի հաղթելու ենք, դուք չեք ամեն, չէ, գետինը չեք մտնի, փոխեցին, այստոր փոխեցին ժողովուրդ ջան, անդատար ֆռռարգը հաղթելու ենք, այդ տղա, հաղթեցինք մենք, ժողովուրդ կապիտուլյացիայի բերեց ես մարդը մեզի, ու մի ամենակարևոր բանը լսեք, լսեք, եզակի շանս ու եզակի հնարավորություն ունենք մենք,
որբիսի արակ կրնարակ նոր բանակ ծող ունենակ, որովհետև այս մարդուն էլ եշմարդ լուրջ չի ընդունե, պարտված մարդուն էլ եշմարդ լուրջ չի ընդունե, որմ է լուրջ ղեկավարը, դրսի, տո անի էվը, ինչի պտի այս մարդուն լուրջ ընդունե, իրա երկրում մատ թապկուտա վրետ պիզիմտիր, պիզիմտիր կեն է, այդտեղ քեզի ով պտի լուրջ ընդունե, եթե դու արժանապատվություն ունիս, կանգնար ազգային ժողովում, ինչ, գիտեք ինչի եմ ես պատրաստ, Էշտամուսով իմ նույնիսկ, ընգեր, հազարավոր զոտվեցիք ծուցակների մեջ կու անունը չկա! Ուրեմն եթե դու ասում ես, որ պատերազմը կանգնացրել ես 44-րդ օրը, որպիսի հավելյալ զոհեր չեղնին, պատերազմը սկսվելուց ի վեր, 3-4 օրը մենք քեզ տարբեր առաջարկություններ են ներկայացրել, որպեսզի դու դատարեցնես պատերազմը, ամեն անգամ ինչ որ բան զիջելով, բայց ոչ ես խայտառակ ձևով, եթե դու կմտածեիր մեր զինվորների կյանքի մասին, 5-րդ օրը դատարեցնես, դու ունենայիր գայր ժողովրդին սեն ժողովուրդ ջան, մեր երեխեքը կկոտորվին, որովհետև մենք 4 տարբեր պետությունների դեմ կկռվին, սպես տարբերակ կա, եկեք ես սպասի զիջենք, բայց մեր երեխեքին պահենք, որովհետև ես ձեզի խոստացել եմ, որ 2050 թվին մենք պետք է դառնանք 5 միլիոն, ուր ամուտիլով շիկ, ուր են այդ տղեկը, ինչի տարած կոտորեցիր, դուք ու բառը պաշարովդ բերել ես, ու մտցրել ես, լապ աման արդահայտությունը, Փաշինյան Նիկոլ, նիարել ես 45 օրվա, լապըդ պակսել է, Սրամբերգո, հետ մեր երեխեքի, անունը որ ենք լապ ամանիտ մեջ լծեցիր վամպիր, խմեցիր, չկշտացար, եթե նամուս ունիս, Փաշինյան Նիկոլ, չնայց ինչ կխոսամ, նամուս, հիշեք, մի հատ շատ կարևոր բան, սաղ կյանքը հետ մարդում պտի հետապնդե Նիկոլ Տավաճան բառերը, ամեն օր, ով կուզես տեղ խոսա, եթե թեթևում շունչ քաշեց, դուք պտի հիշաք Նիկոլ Տավաճան, Նիկոլ Տավաճան, Նիկոլ Տավաճան, Նիկոլ Տավաճան, Նիկոլ Տավաճան, Նիկոլ Տավաճան, ժողովուրդ, ձեր հոգուն մերդի, ձեր կյանքին մերդի, ձեզի կաղաչ եմ հասկցեք, ստեղ ոչ իշխանության կրիվ կա, իշմ է բանի կրիվ չկա, բանակցող է պետ փոխվի, բանակցող է պետ փոխվի, որ կրնանա երտա, ամեն սանտիմետրի համար, ամեն գյուղի տան համար, ամեն են տան համար, Նիկոլ, որը մի վարենք կմարդի, որ թուրքի բաժին չտարդա, ստահատ, անիցվիս դու! Անիցվես! Անիցվես! Ուրեմն, Լևոն Տեր-Պետրոսյանը, Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ, Հայաստանի իրակառավարման ժամանակ Արցախի համար շատ բաներ, մենք Արցախը ազատագրել ենք իրակառավարության օրոք, հարգում եմ ես իրան, այո, սիրում եմ իրան, ոչ, Ռոբերտ Քոչարյանը, որը շատ բաներ է, այո, թե Արցախի, թե Հայաստանի համար, քաղաքականի համար, հարգում եմ ես իրան, գուցե, սիրում եմ իրան, ոչ, Սերգ Սարգսյանը, որ կարող եմ ժամերով խոսալ, ինչ արե, ինչ արե, ինչը սխալ արե, հարգում եմ ես իրան, գուցե, սիրում եմ իրան, ոչ, Նիկոլ Փաշինյան, ես քեզ ոչ հարգում եմ, ոչ սիրում եմ, ես քեզ ատում եմ, ստահակ! Իսկ հիմա ես եմ քեզ հարց տալիս, այնպես ինչպես քո սաղ թափ տպուկները, որ լծել ես ինտերնետներում ու իրենց թվում է, թե Արցախը ինտերնետով, ֆեյքերով պիտի պահենք, ուշադրի լսե, իմ ժողովրդիս անթասիպ չսես, ով իմ ժողովրդիս սե անթասիպ, թասիպս կանեմ լուսը կկոխեմ, Փաշինյան Նիկոլ,
Ինչ ես երի դու Արցախի համար։ Հազդել ես։ Կուզես սաղ Հայաստանը ասֆալտե։ Կուզես ծերտան սպալտին ասֆալտե։ Պատմության մեջ դու չես մնա ասֆալտենող Նիկոլ։ Պատմության մեջ դու կմնաս Արցախը հաստատ ստաղ։ Երեք, յոթ ռոպեանոց ինտերվյու տվեցի։ Յոթ ռոպեանոց ինտերվյուից հետո ինձի տարան կենտրոնի քնչակը։ Այսօր արդեն կարող է ԱԱՑ-ը տանը։ Բայց ժողովուրդ ջան, փորձը ցույց է տվել, որ ում կտանին ԱԱՑ-ը գիշերը մնակը։ Մի ուսոնը կերտա կառավարության շենք, ուրեմն աստված կանչ է այդ տղա, որ ես ընդեղ չհայտվիմ, որովհետև դատվիկ պտի, դու ու կուսախ կերտաստանը, որ սեցիք պատրաստ են կերտակ զովելու, բայց ծուցակների մեջ, ձեզնից ոչ մեկի անունը չկա, չկա ոչ մի Պաշինյան հասկանում, ու կա Գրիգորյան, ու կա Սարգսյան, ու կա Առաքելյան, ու կա բազմաթիվ հայկական այլ ազգանուններ։ Դու Արցախը հանձնել ես, ու գալու է նոր մարդ, իմ համար մեկ է ով է, Արցախի բանակցային սեղանի վրա, թեկուզ ամեն սանտիմետր հնարավոր է դնի, փոխել այդ փաստաթղթի մեջ, իսկ նոր մնացողը այդ հնարավորությունը ունի։ Ահա մեր մոտի լովկեմ էլ է սկսել վրծնել այդ մարդը։ Թե իբր, ստեղ հավաքված մարդիկ, կուզեն պատերազմը նորից սկսվի։ Դու լսեր, այ ուլ, որ կրնացել ես, քուղ, զանգվածիդ, համոզես, ուլ ստեղ կրտված մարդիկ են կանգնած, սաղ հասկնանգոշ, Ռուսաստանի զորքը արդեն մտել է, Ռուսաստանի մտած զորքի թեմ, ով պետի պատերազմ հայտարարե, Օշխար Ալիևը, մենք պետի կրվինք մեր դաշնակիցների թեմ, պատերազմ էլ չի եղնի, ժողովուրդ ջան, պատերազմը վերջացել է, մեզի պետք է մի բանակցություններով այդ հարցը ինչ որ մեծ ձևին առաջ տանել։ Ժողովուրդ, կներեք էմոցիոնալ խոսացի, բայց ուրեմն իմացեք, չի կրնայեք նինպես մի ադմ բան, ու մեզի ղեկավարը, պարտված ղեկավարը, այն մարդը, որը կապիտուլյացիա ստորագրելուց առաջ, ցեղեք պայմանավորվի, որ ինչ էլ եղնի, մենք մեզի պարտված չենք համարել։ Սրիկա, դու այդ տղա, դու կպատկերացնես երկուս BMW-ը, Հայաստանից օլիմպիական խաղեր հեշտալուց առաջ, եկես ժողովուրդ ջան, եկեք պայմանավորվենք, որ ինչ եղնի, ես մենք մեզ պարտված չենք համարել, ես կուկանք սեմ օլիմպիական չենք ունենք։ Լսես, տեղ հիմար չկա, սդախոս, ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը, սկան բանից հետո, կարող է ղեկավարել Հայաստանը։ Նիկոլը ամենամեծ անեծքն է, որ եկավ հայ ազգի գլխին։ Ես խոսողը փոխանցեմ իմ մյուս խոսածողին, բայց միշտ հիշեք ձեր կյանքին մերնի։ Հայոց բանակը, հայ կամավորը, հայ պայստազորայինը, հայ ժողովուրդը, որը գիշեր ձեր եք բլոկադային Լենինգրադի պես, սնուկ, դեղորայք, տակշոր, կհավաքելու առաջնակից կուղարկեր։ Ով է ժողովրդի, ավան է Աթասիպ, ես իրան ծնողը։ Կա մեկը, ով կասկացում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Կա մեկը, ով կասկացում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Կա մեկը, ով կասկացում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Դե ուրեմն ձերքերը դեր է։ Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ։
Zerkiakin Merni. Tukhove. Toshi Kerelovche. Tukhove. Chaktin Kerelovche. Yerevani Kashkin Take. Lena Gani Kashkin Take. Hamay Naichan Kashkin Take. Mer Kucheki Mech. Mer Mech Tosheri. Kerinka Tukhov. Or even I make Tukhove. Deureme, I say Tuchas, I Zina the Shane Tuchas, where Zina the Shane, Minchev Kiakis Vert, Parkov Petitanim, is to Pashinyan, Adis Vispati, Serum the Serum, Niko, Tabaja, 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 Niko, Taba